Ջորջիան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Ինչ ասեմ, աղջիկ ջան, ուղիղ եթերին, ասում ենք խոսացողներին կամ միշտ վախեցել եմ խոսելուց, ասել եմ արդար խոսացողին տեղ չունի, կամ էլ երեխուս են, իմ խոսալու պատճառով երեխուս են նեղացրել։ Ճիշտ է, ես չեմ ասում, ինչը։ Որ ձեր խոսքի պատճառով իրեն ավելի այնտեղ Տեղեկությունը զգում եմ, տեսնում եմ, արդյունքում տեսնում եմ, ինչ է, ես ինչքան կարելի է մարդու սենց քաշքշել, անդադատական գործեր բացել, սուտ տեղը, ոնց կարելի է։ Անմեղ մարդուն, դուք գիտեք, որ Ղուկասյան Արսենը անմեղ է, դուք շատ լավ լրիվն էլ գիտեն, ու ես ճիշտ է, առողջապես վատ եմ, իմ վրա շատ ազդում, նաև իմ երեխու վրա է ազդել, իր առանց հետ էլ քայքայված առողջությամբ նստած այնտեղ չորս պատի մեջ դարել է, չգիտեմ, ճիշտ է, իրան բոլորը հարգում են, բայց ինձ պետք չի ոչ մեկի հարգանքը, առավել ևս այն սուտ խոսքերը, որ ասում են խոնարհվում ենք ծնողների առաջ, այդ տիպի խոնարհում ես կուզենամ գնան իրանց հարազատների համար խոնարհվեն, կորցնեն, խոնարհվեն։ Ես չեմ անեծք տալիս, բայց այդ խոնարհումը խոնարհում չի, աղջիկ ջան։ Հալածում են մեզ, մեզ խոշտանգում են։ Ես մի հատ նորմալ քուն չեմ ունեցել։ Այսենց ամբողջ ջղաձգման մեջ եմ լինում, այ այդ կարգի։ Համ էլ մնացել է իմ այդ, ոնց որ ասած, հույս ու ապավենը, այ այդ կիսատ վատ առողջության տեր տղան, ես էլ ոչ մեկ չունեմ։ Ես չեմ ասում, ոչ ուրիշ, առանց ամուսին պահել եմ երեխեքիս, այ այդ ձևի որբ մնացել են, հիմա էլ որբերը թոռներս են մնացել, զոհված տղայիս երեխեքը։ Ես չգիտեմ, որ մեկի դարդը ինձ այս վիճակի եմ հասել, ամեն կյանքում այսենց տուժածներին իրանք էլ ավելի սեղմում են, են որ ասում են ընկածին քացով տալիս են, որ ավելի խորը գնա, այդ ինձ քացով տալիս են հիմա, իմ երեխուն ինձ։ Կորցրել է իր ամենաթանկը, ուրիշ մեկը չունի, հայր չունի, ուրիշ եղբայր չունի, քույր չունի, այդ ոնց որ ասած մարդը լեզու ունի, արդար մարդը, ազնիվ մարդը, պահանջում այս բոլորի համար, պահանջում է, որ մեր երեխեքից մի լուրջ տեղեկություն տան, հանցանք ա գործել, հա, փայտ բռնելը հանցանք ա, որ ոտքերս ցավում ա, վիրահատված ա իրա ոտքը, ինքը բեռնախցիկից իրա փայտը հանել ա, որևէ մեկին տեսել են, որ խփել ա, ունեն վիդեո, որ խփել ա, ումն ա վնաս տվել, որ այդ ձևի դաժան ձևի վերաբերվեցին իմ երեխու հետ, չթողեցին անգամ մի հատ մոտենամ, տեսնեմ, սկոռի էր եկել, այդ օրը վատացել էր, դատարանում ոչ մի օգնություն ցույց չէին տվել, բանում, այդ կալանավայրում, Բերդում, էլի, Բերդ չի, էդի Բերդ ա, հա, Բերդը ամենախիստ տեղն ա, որ տարել են, տենց խիստ, տենց վտանգավոր հանցագործ էր, հա, իմ տղեն։ Տիկին Մարիամ, կներեք, նշում եմ, որ հատկապես ծնողները զինծառայողների անհետ կորած, պատճառը նաև նրան տանելու այն է, որ բավականին ակտիվ է եղել Ղուկասյանը, այսինքն նա բազմիցս օգնել է և իրենց հարցեր բարձրացնողը ինքն է։ Ծնողները բոլորն էլ ակտիվ են եղել, բոլորն էլ խոսել են, պարզապես, չէ, ինքը ոնց որ մյուսները նենց էլ ինքը, մյուսներին էլ իրանց անմիջական երեխաներն են, իրան աղբոր երեխան ա, աղբերը չկա, ինքն ա այդ անհետ կորած թոռանս հարցերով զբաղվում։ Առանձնապես ես էլ եմ վիդեոները տեսել, ես չեմ իմացել, ինձ չի ասում, ես չեմ գնացել այդ, բայց ովքեր եղել են մեր ծնողները, բոլորն էլ ակտիվ են եղել, բոլորն էլ խոսել են, պահանջել են, երբ որ ոստիկաններն եկել են, քաշքշել են, իրանք են հրահրել։ Հիմա պիտի ասենց ձեռներս դնեմ մեջքիս, կանգնեմ, ասեմ՝ խփեք, գցեք, տշեք, ինչ արեք, հա, այտենց պիտի լինեն, մարդը չի կարա, որ իրան բրդում են, ինքն էլ բրդի, հա, ինչ ա արել։ Տիկին Մարիամ, իսկ Արսեն Ղուկասյանի կալանավորումից հետո այս անհետ կորածների հարցերով շարունակում են ծնողները զբաղվել բնականաբար, բայց նոր հանդիպումներ եղել են։ Չէ, ես դիմել եմ, մի անգամ գնացել ենք, դատախազություն, գլխավոր դատախազություն, ես բողոք էի ներկայացրել, նշելով եւ Արսենի հիվանդությունների մասին, որ երկրորդ կարգի հաշմանդամ ա իմ որդին, եւ որ, ասենք, առանձնապես տենց իմ գիտենալով ինքը տենց բան չի արել, էլ, ասենք, որ տենց խիստ երկու հոդված դնեն վրան ու տանեն, ձերբակալեն միանգամից, դատարան տան, բանտ տանեն։ Ես այդ բոլորը նշել էի այդ դիմումիս, բողոքիս մեջ, բայց ինձ մերժել էր այս տերիտորիայի, այս շրջանի դատախազությունը, իմ դիմումս մերժել էր, որ ես խնդրել էի, որ հաշվի առնեն, որ անհամատեղելի է իր հիվանդության հետ, ասենք, այդ կալանքը, խնդրել էի, որ խափանման միջոցը փոխեն, ազատեն էլի իրան կամ, ասենք, մեղմ ինչ-որ մի բան, եթե անգամ ինչ-որ մի բան էլ, չնչին մի բան, տենց չեմ պատկերացնում։ Հիմա ի՞նչ եք կարծում, դատավորը ընդառաջ կգա։ Ինչ իմանամ, դատավոր իրա խիղճը, իրա, եթե ինքը մարդկային խիղճը, արդարությունը, որևէ ինչ-որ մի բան կա իրա մոտ, պետքա որ հաշվի առնի։ Այս վիճակը ես չգիտեմ, ինչ իմանամ, ես ով ա։ Նախկին դատավորը, ասենք, չգիտեմ, ով էր, ինչ էր, ոչ տեսել եմ, մենակ քննիչին եմ տեսել, շատ նեղված էի, Դատավոր չի, բանը, ինչը, Կարանով ա, Դերձակը։ Հա, դե, ես լսել եմ տենց, բայց ես ինքս ոչ իրան տեսել եմ, ոչ էլ խնդրում էի, աղաչում այդ ոստիկաններին, ասում էի, թույլ տվեք էլի մի հատ տեսնեմ, էլի ասեմ իմ վիճակը, տեսնի մարդը, կհասկանա մի քիչ մարդկային խղճմտանքը իրա, ոնց որ ասած, կխոսի էլի իրա մեջ ինչ որ մի զգացմունք կունենա բան, բայց ում ես ասել, ոստիկանն էլ։ Տիկին Մարիամ, դատական նիստը մեկնարկեց, արդեն Այո, այո, շնորհակալություն։